Սիրելի քույրեր և եղբայրներ, այս գիրքը ծնվել է Սուրբ Հոգու ներշնչմամբ և իմ սրտի խոնարհ ցանկությամբ փառաբանելու Հայր Աստծուն, Հիսուս Քրիստոսին և Սուրբ Հոգուն։ Իմ միակ նպատակն է, որ յուրաքանչյուր ունկնդիր զգա Սուրբ Հոգու ներկայությունը և Հիսուսի սերը իր կյանքում։ Թող այս գիրքը լինի ձեզ համար հոգևոր ուղեցույց, խաղաղության և հույսի աղբյուր, ուխտի նշան և Սուրբ Հոգու լուսավորություն, ինչպես այն լուսավորում է իմ սիրտը։ Փառք ու պատիվ Աստծուն այժմ և հավիտյան։ Զոյա Ասլանյան կամ Զոյա Ղարիբյան, Աստվածային քո սուրբ գրքում։ Օ դու մարդարարած, Օ դու մարդարարած, դու ինչպես մի գետ վարարած կարողանում ես ամեն բան. Ժայռը ջարդում, ծովը քամում, հողմը սաստում, գազանին լռեցնում, թողած քո հոգսն ու գործը հագուրդ տալու համար քո ագահությանը թալանում ես եղբորդ, սպանում հարևանիդ, տանջում բարեկամիդ, այսքանը դեռ բավական չէ մոլեգնած և կատաղած, դեռ փնտրում ես, թե ելում կուլ տաս: Սակայն երբեք չես սովորել, Օ դու մարդ արարած, որ այս աշխարհում մնալու են միայն մեր բարի գործերը կատարած: Ամեն։ Մեր հայրենիքի պաշտպանները։ Մեր հայրենիքի սահմանները սիրով են պաշտպանում հայ զինվորները: Նրանք բոլորը քաջ են ու արի, գիտեն արժեքը իրենց երկրի: Զինվորին պետք է սիրով օգնենք և իր գործի մեջ խրախուսենք, քաջալերենք խոսքով ու գործով, մեր նախնիների թողած լավ արարքներով, սիրո, հարգանքի մեծ օրինակ թողնենք, որ նրանք էլ սահմանը քաջաբար հսկեն, պահեն ու պահպանեն մեր հողը, որ մեզ մոտիկ չգա չար ոսոխը: Չպետք է մոռացվի նրանցից և ոչ մեկը, թող նրանց կյանքի համար լինի մեր աղոթքը: Աստծուց խնդրենք նրանց առողջություն, նաև չարի հարձակումից պաշտպանություն, թող չարի ոչ մի գնդակ նրանց չդիպչի, որպեսզի մեր հոգիներն էլ հանգիստ լինեն: Հաստատ գիտեմ, որ հայ զինվորը ցանկանում է, որ խաղաղ լինի մեր օրը: Երկնային Տերն էլ ունի իր զինվորները, իր բարի պահապան հրեշտակները: Նրանք էլ են հսկում սահմանները, որ հաստատ մնան Տիրոջ գործերը: Խաղաղության համար է նրանց պայքարը, խաղաղության համար պայքարեց նաև մեր Տերը, դրա վառ ապացույցներն էին իր կատարած լավ ու բարի գործերը: Ամեն։ Նորից հայը կանգուն մնաց: Ջարդվեցինք, ծեծվեցինք, բայց կանգուն մնացինք: Հալածվեցինք, տառապեցինք, բայց գոյատևեցինք: Թուրք թշնամու վայրագ մտքի, խելահեղ երազանքի, թշվառ կամքի ցանկությունն էր հայկական ցեղը վերացնել, հային մեկընդմիշտ տեղահան անել, հայկական հողում իրենցը տնկել, իրենցը ցանել, իրենցն աճեցնել և հայ ազգին հավատափոխ անել: Ամեն ինչ, ինչ որ հայն ուներ, իրենցով անել, սեփականացնել: Ահա այսպես դաժան մտքով լցված, աշխարհիս աչքի առաջ թշնամին իր չար գործն էր անում և ոչ ոք նրան չէր խանգարում: Պատճառն այն էր, որ հայ ենք, քրիստոնյա, Քրիստոսին ենք պատկանում և աստվածային կնիքն ենք կրում: Ջարդվեցին, սպանվեցին, մարտիրոսվեցին թե մեծ, թե փոքր, թե տղամարդ, թե կին,
տղա, աղջիկ, պատանի ու ծերունի, իսկ ովքեր դեռ ողջ էին, պայքարեցին, մինչև վերջին շունչը կանգուն մնացին, հավատքն իրենց չփոխեցին, անգամ նրանց մտքով չանցավ դավաճանել իրենց համար խաչված տիրոջը, որ նույն տանջանքի ճանապարհն էր անցել, իրենց նման ծեծվել, հալածվել ու տառապել, կտակելով հայոց ազգին պատրաստ լինել, չվախենալ, Աստծուն հավատալ, որ թշնամին չկարողանա իրենց հաղթել, հային տեղահան անել, արմատից պոկել և իր չար ծրագիրն իրագործել։ Իսկ աշխարհը, դա աշխարհը դիտում էր որպես հանդիսատես, թե ինչպես մի ազգ տեղահան է արվում, օտար է կոչվում և օտար դառնում իր իսկ երկրում, իր սեփական հողում։ Ցեղասպանություն, սա էր ծրագիրը մեր թշնամու, սակայն աշխարհը տեսավ հայի հավատքը, զարմացած մնաց ու խորհեց, չէ՞ որ սա այն ազգն է, որին Աստված ջրհեղեղից փրկեց, Արարատ սար նրան բերեց և իր ուխտի խոստումը տվեց, որ հայոց երկնակամարում իր ծիածանը հավերժ պիտի լինի և ոչ մեկը չպիտի նրանց տեղահան անի, որ հայրն իր հողում հավերժ պիտի ապրի։ Ամեն։ Գարունը եկավ, ամեն ինչ նոր դարձավ, նոր կյանք բերեց ու նոր շունչ փչեց, մեր մարմինն էլ իր հետ նոր դարձավ, նոր դարձան ծառ ու ծաղիկ, իր հետ ամեն ինչ նորից ծնվեց, թվում է, թե ահել ու ջահել գարնան հետ թարմություն են առել, մարդկային կյանքն է նոր ուժով լցվում, նորից ամենուր խինդ ծիծաղ է թևածում, աշխարհն իր զարթոնքն է ապրում, Օ, իմ Տեր, գարունը դու ես ստեղծել, որ ամեն գարնան հետ մենք քո սիրով լցվենք, ուրախությամբ վայելենք մեզ պարգևած քո տարիները, որ երկար լինեն մեր կյանքի օրերը։ Ամեն։ Սիրող ծնողներ, սերում եմ ես երկուսիցդ, մարմին առնում, կյանքի կոչվում, սիրվում, դաստիարակվում, օրինակելի մարդ դառնում, Հայր իմ բարի, դու չես ուզում, որ ես գնամ ճամփեն չարի, Մայր իմ հեզ ու սիրելի, դու չես կամենում, որ իմ մատն անգամ մի փուշ մտնի, Որպես ծնող ցանկացել եք լավ ապագա, որպեսզի իմ կյանքում Աստված լինի ինձ պահապան, ինձ հանձնեցիք Աստծո հույսին, նրա վառ ու պայծառ լույսին, որ ենթարկվեմ նրա կամքին, հաղորդակցվեմ նրա փառքին։ Տերն էլ պատվիրեց, սիրիր ծնողներիդ, լսիր նրանց, պատվիր նրանց, օրհնված կլինեն օրերդ ապրած, երկար կլինի կյանքդ վայելած։ Ամեն։ Ինչպես մոռանամ։ Հային ասում են, մոռացիր ցավը, անցյալն ու եղեռնը, ներիր թշնամուն, սիրիր թշնամուն։ Այո, այդ ամենը ճիշտ է և այդպես է կամենում նաև մեր Տերը։ Ուզում եմ ու չեմ կարողանում, փորձում եմ ու չեմ կարողանում, ինչպես մոռանամ այդ վերքերը, երբ դրանք նորից են շոշափում, այդ վերքերը նորից են բացում և այդ վերքերը նորից են ցավեցնում, ու վերքի կարերը նորից են քանդում, չէ՞ որ վերքը նորից բացելիս նույն ցավն ես զգում, նույն անցյալն ապրում, հիմա էլ ուրիշ ազգերի հետ են նույն կերպ վարվում, ուրիշ ազգերին էլ են ազգովի սպանում, իսկ ես մարդ եմ, Տիրոջ կողմից ստեղծված և իր խոսքին նվիրված։ Տերն ասում է. սիրիր քո ընկերոջը, սիրիր քո թշնամուն։ Իրավ է Տերը քավ լիցի, որ մարդս ճիշտ լինի,
Սակայն ես տեսնելով աշխարհում սխալ կատարվածը, հիշում եմ իմ ազգի անցածը։ Ինձ համար չէ, որ չեմ մոռանում դառն անցյալը, ինձ համար չէ, որ հիշում եմ դառն անցյալը, այլ այն ուրիշի համար, այն ընկերոջ համար, որը նոր զոհ է դառնում իմ հին անցյալին, ընկնելով թակարդը մարդակեր գազանի։ Հայերը մեր կալվածատերերը մեծացրին իրենց կալվածքները, ծախու առան ողջ տարածքները, իրենք իրենց մասին մեծ կարծիք ունենալով, վերևից գալով, ուրիշներին վերևից նայելով, իրենց վատ արարքներով հպարտանում են, անում են այնպես, ինչպես կամենում են, հաշվի չեն նստում և ոչ մեկի հետ, սեփականացրին մեր ազգի հողերը, քամելով անգամ վերջին փողերը։ Հայեր մեր, խելքի եկեք, ազգին քիչ թալանեք, մեկ-մեկու քիչ սպանեք, որպես եղբայրներ իրար սիրեք, տիրոջ պատվիրանը կատարեք, թուրքից շատ եք սպանում, մեր թշնամուն ուրախացնում, թալանելով եք զբաղվում, օրվա հացից մարդկանց զրկում, ազգի համար օրենք գրում, ձեր իսկ օրենքով էլ նրանց թալանում, և այդ օրենքից դուք չեք օգտվում, կաշառակերությամբ շահեր պաշտպանում, հայրենի հողն եք բաժանել, ձեր գրպանները լայնացրել, սուրբ հողը մեր հայրենի, բնակատեղի եք դարձրել վայրենի, 4 հոգու մեջ բաժանել, սեփականատեր եք դարձել, չկա մեկը, որ ձեզ հարցնի, թե արդյոք երբ դարձաք տեր երկրի, ու հիմա թառած գահին հողեր եք անում իրար բաժին, մտքերում պահած առակը չարի վերջի, էս սարն իմն է, էս ձորն իմն է, ասում եք ու չեք կշտանում, ամբողջ ազգին հունից հանում, իմ այս խոսքերը լավ հասկացեք, ականջներին ձեր օղ արեք, կգան օրեր, ինչպես առաջ, ոտքի կելնի ազգը մեր քաջ, կվերցնեն ձեր հողեր, փողեր, փոշի կդարձնեն ձեր ոսկորներ։ Դուխով Դուխի վրա դուխ դրեցինք, ու այդ դուխով էլ առաջ գնացինք, փակ դռները մենք բացեցինք, հարուստներին ցած գցեցինք, չկա ահ, չկա վախ, չկա ձևական ոչ մի խաղ, չկա ոչ մի սխալ քայլ, գործում ենք մենք ազատ, անկախ, քայլում ենք առաջ, մեր տիրոջ խաչով զորացած, քայլում ենք առաջ, մեր տիրոջ խաչով բժշկված, քայլում ենք առաջ, մեր տիրոջ խաչով մխիթարված, քայլում ենք առաջ, մեր տիրոջ խաչով փրկված, քայլում ենք առաջ, մեր տիրոջ խաչով հաղթանակած, քայլում ենք առաջ, չկա մեզ նահանջ, ամեն։